Նա ինչ լավ տեղ եմ գտել։ Մամ։ Դե ոժը ծյուծյա, որ ես ու պկուլը ամուսնանանք, մեկա կեզ մամա եմ ասելու։ Հիմիկվանից ասում, որ սովոր եմ։ Ինչի դեմ ես։ Դեմ եմ։ Աժեմ ծյուծյաս, վաղը մյուս օրը, որ իմ երեխին կեզ տատիկ ասեց, չես թողնելու։ Համակերպվի, դու արդեն մեծ ես։ Ես մեծ չեմ։ Համաձայն եմ, տեսքով ծիտ ես։ Այդ տարիքը տամեց, նենց որ, որպես տարիքով ծիտ, ինձ ասա, որ երկրի արտադրության ես ուզում թորնիկը լինի։ Դուբայ, Մալդիվ, Դոմինիկանա, Կուբա, Թայլանդ։ Այսինքն։ Աժեմ ծյուծյաս, ուզում եմ ասեմ, որ ես ու պկուլը ամուսնանանք, որ երկիր գնանք մեղրամիս անցկացնելու։ Ինձ որ լսեք, Դուբայ չեք գնա։ Գնացեք ավելի ցուրտ տեղ, որ ոչ թե արևը ձեր ջերմասն է, այլ դուք իրար ջերմասն եք, որ ձեր ջերմությունից մեր տոհմասարի շուկերը շատանան, պտուղտը կապչուն է, խնձորանի թե տանց, նավկնի տանց լինելի, որ հետև ես տանց շատ է ուսրան, որ լինում է, կարմրայթեր, ինձ սորշը։ Սուշերի տողմածարիս չն գնեց գլուխը, ճարդ ես։ Հեջ, բարի գիշեր։ Բարի գիշեր, մամ ջան։ Ես որոշեցի, սկզբում կգնանք Դուբայ, հետո կգնանք Մալդիվներ, հետո Դոմինիկանա, հետո Կուբա, տենց։ Բաժանվում եմ։ Լուսեն, կարես անշարժ մնասելու ուղեղը ժանգոտվելա, ինչ բաժանվել։ Հա, հենց բաժանվում եմ, որովհետև չեմ ուզում, որ իմ ամուսնուկին ինձ ասի մամա, ու ես էլ դառնամ ամուսնուս երեխու տատը։ Մամ, մամ։ Մեծ կրկեսը, ոմանք հանդիսատես են, ոմանք տխուր, բայց ծաղրացու։ Արյոցն ու նապաստակը, մտել են նույն վանդակը, պաշչեով ում է ուտելու։ Եթե դու չկավոր ես, կամ 50 հոգու կավոր ես, չարից ապահովա գրված չես։ Սյուրպրիզ։ Նա կտակի քո դուրը, ու կկանդի քո տունը, կբողոքես դու քո բախտից, գուցե սա թուղթով գիրե, դժողքի ուղը գիրե, անակնկալ է սյուրպրիզ։ Ահ, ես չեմ հասկանում, այդքան փոքր էի, որ չնկատեցիր, գնդակի պես տշեցիր, լավավերջում մայկա չանեցի սենյակով վազեր ու գոռայր գոլ։ Ինչ ես ծիծաղում, որ կնոջդ վրա ոտք ես բարձրացրել, հա? Անժելիչկա, ուսմակույս է։ Ահ, գլուխս։
Ուղղակի ուրախանում եմ։ Պայքարիկ, դենում ես մաման մի ուդարից ոնց ա սկսել արագարակ խոսալ։ Պատկերացնում ես, որ մի հատ էլ ուդարուտ էր, կարող է քայլել։ Շատ ծիծաղալու է։ Ախ, տարի մամ ջան, ես շատ ուրախ եմ, որ սկսել ես հենց արագարակ խոսալ։ Բայց զուգարանա իր ուզում գնայր, Մաշային խնդրեիր օգնել, պարտադիր էր Պապլաստունսկի գնայր։ Ամեն, ասենք թե տենց սողալով գնացիր հասար զուգարան, բա մնացած միջոցառումը ո՞նց էիր կազմակերպելու։ Դե չէ ուզում Մաշային նեղություն տահի, Գրիշա ջան։ Վայ, ի՞նչ նեղության մասին է խոսքը, ես քեզ սիրով կօգնեի, մամ ջան։ Իպոնյա, ես դու Անժելեշկային մամա ես ասում։ Հա, Գրիշա պար, դե մեկը ամուսնանալուց հետո ասելու էի, ասեցի հիմա ասեմ, որ սովոր եմ, բայց կներես, քեզ պապ չեմ կարա ասեմ։ Ոչինչ, բալես, կարևորը թորներս ինձ պապի են ասել, որը պապին ուտի դրանց են են։ Մրութները, արդեն որոշին ենք, Մեղրամիսը գնում։ Լավ, արդեն ուշա, գնացեք քնեք։ Հա, ճիշտ է, գնանք քնեք։ Պայքարիկ նայի հերդ ոնց ա սովորել քշելը։ Դավայ, Անժելեշկա, զատնի ա, գնաց։ Մաշինկա ջան, ուրեմն ես անտառի խաղողի տերևները շատ հարմար է իսկական հայկական տոլմա փաթաթելու համար։ Գրիշա պար, բայց անտառում խաղող չի աճում։ Այդ որ ասում եմ անտառի, այդ ֆիրմայի հետ եմ, նայ կարդալ, կարդալ չգիտես, անտառի։ Գրիշա պար, ասացի խոհանոցից անգրագետ եմ, բայց լեզվից շատ լավ եմ։ Առանց քո ասելու էլ գիտենք, որ լեզվից շատ լավ ես, Մաշա ջան։ Անժելեշկա, ես արդեն կիսուրություն ես անում, հարսիկի վրա խոսում ես, խոսալը խոսա, բայց չափըդ պայ, մի մոռացի, որ Մաշան մեր ապագա թոռների սերբությունն է, մայր էլի։ Հիմա նայ, մայրիկ ջան, ես միսը սենց թոռնիկի նման վերցնում ենք, դնում ենք տերևի մեջ, բարուր ենք անում, սենց օրորում ենք, կնումա, դնում ենք տեղը, հետո էպում ենք ու մրութու ուտում ենք։ Բքուլ, ես ուր էիր գնացել։ Տուրիստականից եմ գալիս։ Ող կյանքս գնացել էիր մեր Մեղրամսի տոմսերը վերցնեիր։ Տոմսեր եմ վերցրել, որ ես ու մաման գնանք Գերմանիա, երկորից մտնում ենք դեսպանատում։ Նիպոնյո, չոզա դեսպանատում։ Պապ ջան, Գերմանիայում շատ լավ բժիշկ ընկեր ունեմ, թղթերը մամայի ուղարկեցի, խոստացա, որ շուտ ոտքի կկանգնացնի, հետո դու քո անելիք արդեն արել ես, հիմա իմ հերթն է, չարչարվել ես, տանջվել ես 6 ամիս, ես մամային կտանեմ, կբուժեմ, կբերեմ։ Պայքայիկ, ես արդեն դու ինքան ես մեծացի, որ մամային տանում ես բուզես բեի ես։ Այ պապայի մոտ։ Լավ էլի պապ։ Այ պապայի դիկ։ Չես։ Այ պապայի նստեցի բաղուտ հելա հելա։ Արա պապ։ Հելա մի օպե։ Ես էլ եմ գալիս։ Ես չեմ հասկանում, դու ես լիմոնադը խմում ես, թե խաղում ես, հասկացանք շահումով, գոնե բացածը խմի։ Համել խմում եմ, գանձարան։ Սալոն չես գնալու։ Ես ճակած ոտով ուր գնամ, կլավանակը գնամ, էլի գանձս։ Համել ասում են հաջողված է այն բիզնեսը, երբ դու քնած ես, բայց քո համար գումար են աշխատում։ Հերիքա, այդ TikTok-ները նայես, այդ ծակփիլի սոփա, այնքան էս այդ TikTok-ը թերթելու, մատնահետքդ մաշվի։ Բաղը նուսոր, որ ուզես երկրից թռնես, այրոպորտից բռնելու են հետ ուղարկեն, չնայած դու ուր պիտի թռնես, մաքսիմում ներքևի հարևանի տունեն, էլ բալկոնից, գնացի։ Հայ բալա, այդ ցավը տանեմ, այ Մաշինկա ջան, ինչի չես ուզում հասկանաս, դու չես կարա գնաս Գերմանիա։ Ինչի՞։ Դե որովհետև քո պասպորտը ռուսական է, դու քո ռուսական պասպորտով մաքսիմում կարաս ասիական երկրներ գնաս, ասենք Ղազախստան, Ղրղստան, Տաջիկստան, Չինաստան, ու խոսքով ստաններ, իսկ Եվրոպայի յաները չես կարա գնաս,
ոչ Իտալիա, ոչ Ֆրանսիա, ոչ Գերմանիա, ոչ Ավստրիա. Իա, բա Հունաստանը։ Այ փոլա։ Հունաստան գնում ես ինչ անես։ Ես մարդիկ Գերմանիա են գնում։ Ես մարդիկ ուր ուզում են թող գնեն։ Ես գնում եմ իջ։ Ինչ։ Փլավ կամ իջ։ Ivan, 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 Ivan. Ինջալե, ինջալե, վարը տեն գողացը, թե մագըտ, ինչ է սիգնալիզացիատ միացրել։ Իվան, բայց դու ինչ լամաջու ես, տափակ մարդ դուս եկար, ես քան ժամանակ ինվրա մագ կան վար տեսած կաս։ Վարն ու մագը չգիտեմ, բայց հեսը կարող աչկի տակ նատ վան արնկար եմ։ Լավ սպասի, բան եմ ասում, ես Արմար լիմոնադի պարտիան սխալ են բերել։ Այսինքն։ Այսինքն այն ժամանակ Արմարը համառն էին բերում, բայց հիմա աշուն է։ Ու ինչ։ Ու են որ պետք է աշմար բերեին։ Բա ձմերը։ Ձմերն էլ ձրմար։ Բա գարունը։ Գարունն էլ գարմար։ Ինչ եղավ։ Ստենդս։ Որը զզվացիր էդ քո ստենդով, արի տանենք հանել տանք։ Եշխել գնասա, ես ինչի չթողեցի դու մետրոյի գծերով ոտքով քայլելով գնաս երրորդ մաս։ Իսկական Իվան, ինչի չթողեցի, այնքան ուշացավ ներվայնացա մարշուտքով գնաց։ Երեխեք, բարև ձեզ։ Բարև։ Բարև Մաշա ջան, ինչ լավ շուտ եկար, թե չէ ես սատկացնելու էի։ Ջիրո, նկարները որ ասել էի տպել ես։ Հա բա ոնց, մերկու բան էլ իմ կողմից եմ ավելացրել, արի ցույց տամ։ Արի։ Չէ դու արի։ Արի։ Առաջինը դու արի։ Արի ասացի։ Դայ։ Ես ինչա։ Ոնց ինչա։ Կրեատիվ բան, Ժիլ Բիլ Գեյթս։ Ես մեկը։ Գնա Մերլին արի սիրեմ։ Լավնա։ Ես ինչա։ Ապեր հայ ես, չէ Գևառա է։ Եկա, տեսլա հաղթեցի։ Գձետը տան վդալի, Սալվադոր Դալի։ Ֆրեդի Մերկուրի։ Կյանքիս կես անցել, կապիկ եմ դարձել, ու կապիկ եմ տպել, հասկանում ես, ահող երնեմ ջարդ պաչը։ Սյուրպրիզ։ Հենց հիմա գնում ես, որ 15-ը ճամպրուկ ես առնում։ Իչ 15 ճամպրուկը գժվել ես, ուզում ես բռնվենք, երկու հատը հերիքը, դու ավել ավա աղոթի վիզայի աստվածի հյուպատոսին, որ մեզ չմերժեն, լավ։ Բաբջան, դե ես գնացի։ Շուտ կգաս, որ իրար հետ տոլմա ուտենք։ Անժելիշկա, տոլմեն բլենդեր անեմ։ Չէ, արդեն կանամ ծամեմ։ Հա, դե լավ։ Իլոնա ջան, ներս արի։ Զոնքաչըտ, կիսուրը դվացորք է շատ ա սիրում, կակրաս հաց է յուտը, մարի մի կտոր հաց ուտենք։ Կիսուրս որ ինչ շատ սիրեր, միջև հիմա ամուսնուս կողքին կլինեի։ Բայց որ կամիներն ենք ես կշել ես կողմերը, Զեփյուրը, որ խաղում էր թպերում, վարսերդ մերնիկ գուրգուրում։ Չէ, ասեցի կամ տեսնեմ ոտքդ ոնց ա, հետո այն 60,000 դրամի մասին չես մոռացել, չէ։ Չէ, չեմ մոռացել, Իլոնա ջան, դու գնաց Իվանին պարկի, նստի հեսա կբերեմ։ Նստի հեսա կալիս։ Իլոնա ջան, ասում եմ, կարող ա միջև աշխատանքի գնալ հետ մի հատ սուրճ խմենք իրար հետ նոր գնաս։ Ախր կուշանամ է։ Ոչ ինչ որ ուշանաս, տնորեն ինձ ծանոթ ա, քիպս ա, կասեմ վրետ չեմ ջղայնանա։ Պապ, զղկում, դու դասի չես արեն, չես եկել։ Դասի եմ, ուղղակի ֆիզիկայի դասատուին ինֆակտա խփեց սաղի սուղարկեցին թուն։ Դոն ինչ էին ուղարկում, փոխարինող չկա՞ր։
Կար, ուղղակի ուղարկել են ստենդի փող տան։ Մարդը 10000 հավաքում է։ Դուք ինչի համար եք հավաքում։ Որովհետև մենք ենք ներվայնացել ամբողջ դպրոցով հավաքում են։ Ամեսի ժեկա։ Մարը գնաց դեպի շուտ արա։ Պես իրոն ունի գործ ունի մեր տանը։ Արաջի գործնական հանդիպումը ինքո իմացած գործնականներից չի։ Գնաց դեպի։ Պապա որ միամիտ փստացնեմ Վիհարինցից ինչ ենք անելու։ Ահա, քեզ ես քաշերը մի քիչ քերու քաշե իրենի։ Ամեն գնաց դեպի։ Բերա փոք։ Հան, լավա չես։ Շոթ։ Ժիրո, ինչի՞ չես գալիս ձեռք ցես օկնես։ Ես չի հասկացա։ Ես պաստորին, ես կա ժամանակ դու մաշայի ձեր էիր գցում, եվ էլ կանչում ես, որ ես ձեր գցեմ, մերար դու իվան։ Որով, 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 ախ, ալով, խպիր արա, խպիր, որի սեր, լեղտի, լեղտի։ Բարև ձեզ, հրողսի առակում դուք եք պատիրել։ Եք արելա։ Բարև ձեզ։ Սարդեր հեռախոսը, սայլ։ Նվերը, գիտենք աղբերս, գիտենք, նա այմ ենք, հետևում ենք, ուրախանում ենք, մեկ պետ նոր բաներ նկարեք, մեր ասիս։ Սրան ուշադրություն մի դարձրու աղբերս, ինքը մի քիչ տունը չի։ Մի քիչը որ նա, գործի է, մի հատ է տունը։ Մեր հանգստացեք։ Ժիրո, ես մեր նոր հեռախոսն է, ես հեռախոսը մեր գործի հեռախոսն է, սրանով պետք է ֆոտո վիդեո անենք, էջում տեղադրենք, որ հաճախորդները տեսնեն գան։ Բայց ափսոս չի, թե հեռախոսը գործի մեջ չլենք։ Եկեք իմ հեռախոսը տամ ձեզ, դուք հետ տվեք ինձ։ Ոչ, Ժիրո։ Դուք գիտեք, ես իմ անձնական հեռախոսը տամ ձեզ, դուք հրաժարվեք, մի շաբաթ Զարյադկա է ապահում։ Արա, էդի մենակ է դա անում։ Դու հետ էլ չես անում։ Ուստրաս։ Ու։ Բրատերն է։ Ուստի։ Հետ հետ կլորիքսա։ Հետ հետ կլորիքսա։ Ուստի։ Արա, տալորին ես մտքը արքի իրա։ Հերո։ Պետք է հագստացեք։ Դրանք ջա։ Դամոս։ Անժելիչկա հելը բերան բացի։ Մալածեց, ստացվում արդեն ծամելը։ Դու լգնա Գերմանիա բուժվի, որ Գերմանիայից գաս ու պայքարիքի սարսանիքի ժամանակ լավ պարես, ես արդեն պատկերացնում եմ։ Սս մազելդ որդան կարմիր կներկենք, այդ օրը կիշնես բակում սս գաթանելը ձերդ, կսկսես պարել ու գորալ բաշի։ Գրիշ, Գրիշ, ինչ եղավ, օգնեցեք, Գրիշ։ Իլոնա ջան, այս 40-ը վերցրա, Լյովիկ են 20-ը տարավ էլի ոնց որ, Իրիկոնը գործից հետո են 20-ն էլ կտամ։ Լավ։ Ուր։ Դե գնամ, ինձ 20,000 դրամն էլ ճարեմ, որ տամ, ուրիշ տարբերակ չունեմ։ Բայ Իլոնա ջան, համբերի։ Հասիվ եկել ես այս հավատանը մուր ես գնում, դու գնեմ մեր սուրջինն է, ես ես կբերեմ 20,000-ը, հա? Ինչ եղավ, Գրիշ, օգնեցեք, Գրիշ, օգնեցեք, Գրիշ, Գրիշ, չիչի, Գրիշ, օգնեցեք, Գրիշ, չիչի, չիչի, Գրիշ, օգնեցեք, Գրիշ, Միարա, Միարա, Գրիշ, Գրիշ, օգնեցեք, Ռոզ օգնի, օգնի։ Որը Սանջելի ոտի վրա էր, վերջը բռնվեցիք, հա, դու եկ գիտես մենակով կարենալու ես Գրիշին խեղտես, հեսա էլ իրոք ես մեջտեղիս չգի հետու ազնի ինձ։ Ֆրոնս, Էկար։ Լայք ուտեր 40,000 դրամը տուստ է։ Ինչի՞։ Տուստ է, աղջի շուտ արա, բայ, պասպորտը սուրա։ Ֆրոնս։ Հիմա շնչա,
Ես ինչ է։ Ես ինչ է։ Ես ինչ չրաշք էր։ Անջել աշկա։ Դու կայլում ես։ Ես կանում եմ։ Բոժի մայ, նի վերը սվայմ գրոսամ։ Ես հաստատ պատահականություն չեր, Անջել աշկա։ Հաստատ։ Ես վերևից նշան էր, որ ես խեղթվեմ, ու դու շոգից վեր կենաս ու կաս ինձ պրկես։ Անջել աշկա, բայլ ինչ Գերմանիա, դու քայլում ես։ Ես քայլում։ Ինչ եմ ես քայլում։ Էլ քայլ, արի, ասես, արի, ինչ լավ, էլ թողեմ, որի կարս, արես լիվտը մոցոս նուպ տոգը, նեսքի չի գարի, մերանք սպասելով, արի, էլի արա։ Բայ, ուր ես գնում, հետ արի, ապեր, ուշա։ Այսինքն, ուչ նա ուշ։ Չեր գնաց, ես ճամպրտներն անեն, որ Անջելի թռնեիք։ Հա, դու որտեղ ես գիտես։ Ձեր տնի սեներ լսեցի, գնացի դուրը բացեցի տենամինչ, Անջելի ոտի վրա գոռումա օգնեցեք ու ինքնա պաշտպանվում ա, հիմա 100% գնիշը հելին ու Անջելին մորթելա, ես էլ վրաս ջոգեցի ու փախա։ Դժվերով ինչեր ես խոսում, Ֆրունզ։ Բայ, իմ աչքով եմ տեսել, հաջորդ զոհը դու ես, երրորդը ես եմ, արի փախնենք գնանք ստեղից։ Տես, զանգում ա քեզ ա մանգալի։ Քեզ հավատացող չկա, հեսա կպատասխանենք կտեսնենք ինչ ասում։ Պատասխանի։ Բայկայիկ, ուր ես։ Գործերով, ինչի ինչ ա եղել։ Դե շուտ արա արի տուն, սյուրպրիզ ունես։ Ինչ սյուրպրիզ։ Կգաս կիմանաս։ Դե լավ, վերջացնեմ, կգամ։ Դե սարվա է, կրիսական խոդ անում, կանչում ատում, որ մորդի արի պախանք ստեղից։ Մի ռուպ է, բա Անջել է։ Արի ինչ Անջել, Անջել էլ չկա, դու ճայան ես կյանքը դեմը տա, արի, արի գնացիք ստեղից։ Ես զարմանում եմ, այս 4 տարվա մեջ տենց դեպք չի եղել, որ Վահեն տնից գնա ու ես դրա մասին չիմանամ։ Ինչ 4 տարի։ Ինչ 4 տարի։ Ո՞վ ասես 4 տարի։ Մաշա, ես ասել եմ 4 տարի։ 24 տարի, Մաշա, 24 տարի։ Անջելեշկա, ռադի բոգա, նա խարի մի հատ նստի, հանգստացի, նոր է սկսել քայլել։ Էլ վազում ես, ոտերդ կբռնվի։ Ճիշտ ես ասում, Գրիշ ջան։ Երկրորդն էլ պայքարիկը մեծ տղա է, կարող է ինչ-որ տեղա գնացել, հեռախոսի զայրատկեր նստելա ու հիմա էլ անասանելի է, ինչ եք խառնում իրար, չեմ հասկանում։ Ես էլ երևի ինքն է։ Հազար ներողություն այս ժամին անհանգստացնելու համար, բայց կարող Ֆրունզին տեսել եք։ Ոնց Ֆրունզը չկա։ Ինչի էլով չկա։ Պայքարը զանգում ենք, անհասանելի է։ Ճիշտն ասած, ոչ Ֆրունզը կա, ոչ էլ նրա անձնագիրը։ Զանգել եմ մերոնց ոստիկանություն, խնդրել եմ ճշտեմ վերջին անգամ անձնագրով ինչ գործ արքա արել։ Ահա։ Այո, պարոն կապիտան։ Հա, ծանոթ է, մեր հարևանի մեքենան է։ Մեր։ Ինչ։ Լավ, շնորհակալ եմ։ Ֆրունզը ու պայքարը 3 ժամ առաջ հատել են Վրաստանի սահմանը։ Նիպոնյո։ Ո՞ս թե հատել են։ Դու քայլում ես, Անջել, սահրաշքա։ Հա, քայլում եմ, հիմա դրա ժամանակը չի։ Սպասի էլը, այսօր, որ ես քեզ փրկում էի, Ֆրունզը ներս մտավ, տեսա, որ դու խեղդվում ես, չոգտես, թողես փախավ։ Պաստորեն, տեսելա, որ ես խեղդվում եմ ու չու օգնելդ, կաստիլով կռիսը։ Մի ռոպե էլի, քնար։ Կլինի զանգես քո Վրաստանի գործընկերներին, կարող ա օգնեն, իմանան ուր են, ինչի համար են գնացել։ Պետք չի զանգել,
քո գործընկերներին, ես կզանգեմ իմ գործընկերներին։ Ալո, կախա, գամարջովա, ռոգորախա։ Да, Кахажан. Все, уже вижу машину, подъехала, да. Все, все, давай, братан, спасибо большое, на связи. Гамарджоба, Гриша. Гамарджоба. Спасибо большое, братан, спасибо, очень. Кахе привет передай. Դե իմ ասեք տենամ, հետ ոնց սեղա, որ գնացիք Վրաստան, եղո սկսի։ Հինչ աղբեր, խնդրում եմ հնեշ ճանես էլի լյովիկս աներ մեծանա։ Արա լյովիկս ես թենենց աներա մեծացել, ինքը իրան մեծացելա։ Ես կեզ հենց են սկզբիս պետք ասի, ուղակի մեջս ուշ չեի գտնում։ Արա Վրաստան գնալու համար պետքա մեջդ ուժ գտնես, որ գաս ասես։ Գայք ասեիք, նոր գնայիք, որ չանանգը ստանայինք։ Եխեղ ճանժելի մտքով ինչ ասես չանցավ։ Կամ դու պայքարիք, որտես թողում գնում ես, չես մտածում մորը տարողջության մասին։ Մորը ասես։ Անժել։ Հա, ինչի դու քանի մեր ունես։ Արա խեղ մերդ տան մեջ 10 կիլոմետր անհանգստությունից քայլել է այսօր։ Մաման քայլել է։ Հա, բա որ զանգել էի քեզ, ասում էի սյուրպրիզ ունես, արի դրա մասին էի ասում, գայր տենայիր մերդ ոնց ա քայլում։ Ու գիտես ոնց ա քայլել, փրկել ա հորդ, շոկից կանգնել ա ու փրկել ա։ Իսկ դու այ կաստիլով կռիս, որ բացում ես դուռը, տենում ես, խեղտվում եմ, ինչի՞ մի հատ չես փրկում։ Չես ծանում պայքարը։ Հետում հորը չես պրկել։ Հորը չես պրկել։ Հորը չես պրկել։ Հորը հանգստացի ունը չի պրկել, չանդամի պրկել։ Մերը տա պրկել։ Դու ավել լավ ասա տենամ, ինչ էի գնացել Վրաստան։ Հետ ինչ էինք գնացել Վրաստան, ֆրունց։ Բա պատասխանի, ասա թո մարդը իմանա։ Ինչ ախպետ, դե կարելոկի ու լվացքը փոշու սեզոն էր, ասեցի գնամ բերեմ ծախենք, մեր կուքո մենք փող առնենք էլի։ Արա լավ էլի ֆրունզ, դու մենակ ֆիզիկապես ես մեծացել, լրիվ հովտեղի դդում։ Տղեկ ջան, օգնեք բարձրանամ էլի, տղեկ, խնդրում եմ, օգնեցեք։ Այս կարող է գիտես բոմժը, մնգեր ջան։ Որո պտիշ լավ մոմանտ է։ Օգնեցեք։ Դանցիրում եմ մի որոշ բանով, օգնեցեք։ Օգնեցեք։